Դառով լիստը ես տոնածառից հեշտ չէի կախել։ Դառով լիստը ես ուտելիքների մեջ էի օգտագործել։ Ամառը ձուկը էժան է, 3 հատը փոքր կարասները, 3 հատը 1000 դրամ։ Որ կառնեի, խոսքիսենք ձուկ եփելու վախտը լավրովի լիստը շատ կօգտագործեի։ Սենք հավես չէի ենել, երկար կտևեր կարտոֆիլով, սոխով բան։ Մենակ էդ ձուկը ձգան հետ կեփեի աղը, ձետը ու լավրովի լիստը։ Լավրովի լիստը թթուների մեջն է համով, լավ համով համ կու տայ։ Էս լավրովի լիստը շատ օգտագործել եմ գազարով պերեցի մեջ, գազարով պերեցի մեջ, գազարը, կանաչ բիբարը, սոխառածը ու լավրովի լիստը։ Լավրովի լիստը, բայց հեշտ տոնածառի վրա չէի կախի։ Տեսնենք, տոնածառի վրա ինչ օգուտ կու տայ, փորձենք։ Բանը, լավրովի լիստը համով է տուշիտի հետ, տուշիտ, բորշի մեջը։ Խոսքից շատ չէ, երկու հատ լավրովի լիստը լեղվություն կու տայ տուշիտին, կաղամբ։ Կաղամբի հետ է համով, թթուների մեջ է համով։ Տուշիտի, բան, տուշիտը խոսքիսենք մի հատ փոքր լավրովի տերև։ Երկու հատը բորշին բանը, լեղվը ծնեգը, բայց մի հատը շատ կը համով ծնե։ Ձուկը, ձգան հետ է շատ համով լավրովի լիստը։ Պես ուտելիքների մեջ կօգտագործեի, բայց պես նա հեչ։ Տեսնենք, տեսնենք, ինչ օգուտ կբերե լավրովի լիստը 2026-ին։